Վերջին շրջանում մթերքի գնի բարձրացում նկատել եք, հատկապես ի՞նչն է թանկացել։ Ամեն ինչ է թանկացել է, ինչ չի թանկացել։ Ձուն օրինակ, ահա որ թանկացել է։ Այլ ի՞նչն եք նկատել, որ մթերքներից թանկացել։ Դե բան չկա, որ չի թանկացել, երևի հացը մի քիչ չի թանկացել, մնացածը միսը տավարի, ոչ բան է, ձուն, այդ երկուսը ահա որ թանկացել է։ Թանկացում նկատել ենք, աղջիկ ջան, բայց համենայն դեպս գիտես ինչն է հարցը, այդ թանկացումը ամբողջ աշխարհով է տարածված։ Եկեք մենակ, որովհետև պատերազմ է, դեն մեկ Վրաստան, Ռուսաստան բան են արել, այդ տամոժնյան անցողիկ փակել են, պիտի լիներ, պիտի մի քիչ համբերատար լինենք, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ ո՞րն է հիմնական մթերքները, որ նկատել եք թանկացել են։ Կաթնամթերքը, մսամթերքը, կարևոր բաները, բայց դե առնում ենք։ Այո, իհարկե։ Հիմնականում ո՞ր մթերքներն են թանկացել։ Քաղցրավենիքն է, հացը հեռավոր չէ, նույնը մնացել։ Դե կա էլի, հա, թանկացում կա, չեմ հորինում, կա։ Իսկ շատ է թանկացել։ Դե կոպեկներով, բայց հետո կուտակվում է, շատ է դառնում։ Նկատել եմ։ Այդ մենակ մեր մոտ չի, սաղ աշխարհով է։ Իսկ հիմնականում ո՞ր մթերքներն են թանկացել։ Այդպես կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց ընդհանուր թանկացել են էլ։ Իսկ շատ է թանկացումները։ Գների Շատ, տարբերությունը։ շատ չի, բայց թանկացել են։ Տհաճ ձևի։ Իսկ ո՞րն է ամենանկատելի թանկացումը, որ ինչն է ամենաշատը թանկացել։ Դե ես հիմնականում սնունդ եմ առնում, սնունդը։ Դեղեր չեմ առնում, շորեղեն չեմ առնում, հագուստ, մեքենա չունեմ, սնունդը։ Իսկ շատ է փոփոխությունը։ Դե ես չգիտեմ, տհաճ ձևի։ Ո՞ր մթերքներն են, որ թանկացել են։ Բոլորը համարյա։ Դե կաթնամթերքը, հացը, ամեն ինչը, ինչը չէ։ Իսկ տարբերությունը շատ է։ Դե նայած ում համար ոնց։ Իմ համար հա։ Բա իհարկե։ Հիմնականում ո՞ր մթերքներն են, որ թանկացել են։ Կարագը, որը ամեն օր օգտագործում ենք առավոտյան, ամեն ինչը կարելի է ասել։ Հացը իբր թե չի թանկացել, բայց քաշն են քչացրել ու ստացվում է, որ չի թանկացել, բայց հերթական խաբեությունն է ժողովրդին։ Ամեն ինչ է թանկանում է, էլ ի՞նչն է էժան մնում որ։ Իսկ շատ է տարբերությունը։ Դե նայած ում համար։ Կաթնամթերքը, մսամթերքը, բանջարեղենը, ամեն ինչ թանկ է մեզ մոտ։ Իսկ շատ է տարբերությունը նախկինի համեմատ։ Իհարկե, եթե թանկացել է, ուրեմն տարբերությունը մեծ է։ Մի փոքր կա, կա, թանկացում կա։ Հիմնականում ո՞ր մթերքներն են թանկացել։ Ինչ ասեմ, չեմ գիտեմ որ մթերքն են։ Ահա որ է թանկացումը։ Դե մենակ մեզ մոտ չի, բոլոր տեղերն էլ այդպես է։ Հատկապես ի՞նչն եք նկատել, ի՞նչն է թանկացել։ Ամեն ինչը։ Միսը, կարագը։ Դե թանկացում կա, հիմա ինչ անենք, թող խաղաղություն լինի, ոչինչ, թող դա էլ լինի, ազիզ ջան։